Գյումրիից։ Անմակարդակ արշավը, որ սկսվել է հայ առաքելական եկեղեցու հանդեպ, սա ես համարում եմ ուղղակի կազմակերպով, սա կասեցնել է պետք, չի կարելի, սա ուղղակի կասեցնել է պետք, եւ ընդհանրապես վիրավորանքի ես քանիցս խոսել եմ եւ նաեւ զարմանալի է, որ կան այսպես նաև իշխանության մեջ մարդիկ, ովքեր չեն տեսնում ատելության այս գեներացված դոզան հասարակության մեջ, ովքեր չեն տեսնում, որ սա ուղղակի այն կարմիր գիծն է, որից անդին մենք ունենալու ենք իսկապես լուրջ խնդիրներ, իսկապես լուրջ կազմակերպում ենք ունենալու, սա դադարեցնել է պետք։ Չի կարելի որևէ մեկին վիրավորել, ցանկացած անհամաձայնություն կարելի է հայտնել կոռեկտ, կարելի է հայտնել գրագետ։ Հայոյում է նա, ով հայոյանքից բացի ուրիշ որևէ արգումենտ չունի։ Ուրեմն ես միանգամայն համակարծիք եմ իմ գործընկերոջ հետ, ուղղակի պետք է ասեմ, որ այսինքն մենք ուր ենք գնում այսպես։ Մենք գնում ենք նրան, որ քրիստոնեական արժեքները, ընտանիքի արժեքը, հա, այսինքն այն ինչ որ դարերով եկել է մեր պատմության ընթացքում, բերենք եւ մի վարքյանում, ասես կոտրենք գլխիվար շուռ տանք, իհարկե ոչ։ Այսինքն մենք պետք է գնանք նրան, որ պետությունը կատարի կառավարությունը իր պետականաշինական քաղաքականությունը, պետական քաղաքականություն, եկեղեցին էլ իր քաղաքականությունը։ Չէ՞ որ այդ բոլորը միտված է ի վերջո ժողովրդի շահին ծառայելուն։ Ուր ենք մենք այսպես գնում, այո, պետք է անձնական վիրավորանքներ չլինեն, որտեղ եթե այդ անձնական խիստ վիրավորանքներ անկախ նրանից դա որ ինստիտուտի նկատմամբ է, ցանկացած մարդ էլ քաղաքացի չպետք է անձնական վիրավորանքի ենթարկվի, առավել եւս եթե դա ինստիտուցիոնալ բնույթ կրող կառույցներին է, մեր ուրեմն ազգային կառույցներին է վերաբերում, այսքանը։ Եվ գիտեք, ես չեմ կարծում, որ ատելության խոսքը, ես բացարձակ դեմ չեմ օրենսդրական այն լուծումներին, որ հիմա փորձում են գտնել, բայց ես մնում եմ իմ այն վստահ համոզման, որ հնարավոր չի լինելու օրենսդրական որևէ մեխանիզմով սա կարգավորել։ Սա պիտի լինի յուրաքանչյուրի համար պիտի լինեն կարմիր գծեր, յուրաքանչյուրից մեզ համար, ցանկացած բարձրաստիճան պաշտոնյայի համար, վարչապետի համար, նախագահի համար, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար պիտի լինի այն կարմիր գիծը, որից անդին որևէ մեկը չի պիտի թույլ տա անցնելու։ Ես չեմ տեսել դեռևս նաև եվրոպական երկրներում օրենսդրական այնպիսի կարգավորում հստակ, որը կարողանա զսպել եւ սանձել ատելության խոսքը։ Իսկ եթե մենք փորձելու ենք, հա, դրանով ինչ որտեղ լրացնել նաև մարդու կարծիք արտահայտելու իրավունքը նաև, հա, այսպես, հա, ընտրովի սելեկտիվ, հա, մենք սելեկտիվ ենք վերաբերելու այդ խոսքին, այդ թշնամանքի խոսքին, հա, այստեղ մենք ունենալու ենք լրջագույն խնդիրներ։ Պիտի չլինի ատելության խոսք ընդհանրապես, պիտի չլինի թշնամանքի խոսք ընդհանրապես, որովհետև մենք դրանով անընդհատ սնում ենք հասարակության ամենաստորին եւ ամենաներքին բնազդները։ Մենք դրանով ստեղծում ենք մի կեղծ արհեստական օրակարգ, որտեղ դուրս են մղվում իրական սոցիալական, տնտեսական, քաղաքական խնդիրները եւ օրակարգ է բերվում մի այսպես ինչ որ անհասկանալի ատելության թնջուկ։ Եվ եթե թույլ կտաք երկրորդ հարցը, Արցախի Հանրապետությունը 4-րդ նախագահ ունի, Բարգավաճ Հայաստանը այս առնչությամբ կարծես որևէ հայտարարություն չի արել, ինչով է պայմանավորված։ Գիտեք, ես մամուլում էլ հանդիպեցի այդպիսի գնահատականների, ընդհանրապես ես դավադրությունների տեսության կողմնակից չեմ, իսկ դուք ինչ գիտեք կամ որտեղից գիտեք, որ պարոն Ծառուկյանը չի շնորհավորել Արայիկ Հարությունյանին։ Ես ես վստահեցնում եմ, որ Արցախի Հանրապետության նախագահի ընտրությունների ավարտից հետո Գագիկ Ծառուկյանը եւ Արայիկ Հարությունյանը ունեցել են զրույց եւ Գագիկ Ծառուկյանը Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը շնորհավորել է Արցախի Հանրապետության նորընտիր նախագահին եւ ինչպես Բարգավաճ Հայաստանը եւ Գագիկ Ծառուկյանը ունեցել է իր սերտ հարաբերությունները Արցախի Հանրապետության հետ, իրականացրել են բազմաթիվ ծրագրեր, մենք որպես падգամավորներ միջազգային կառույցներում աշխատելու մեր օրակարգում մշտապես առաջնահերթություն ունեցել ենք Արցախի խնդիրը, այդպես էլ շարունակվելու է, շնորհակալ եմ։ Ազգորաթերթ, խնդրեմ։ Ատելության խոսք ասեցիք, հիմա հարցը վերաբերի Նիկոլ Փաշինյանի ուղերձին նախորդած արտահոսած կադրերին, ինչպես եք վերաբերում այդ փոքրիկ վիդեոկադրերին եւ առհասարակ այդ երևույթը արտահոսքի կամ արտահոսքի խնդիր կար արդյոք այդտեղ, սա մեկ եւ երկրորդը մի քիչ ավելի գլոբալ հարց, ամբողջ աշխարհում կորոնավիրուսի հետ կապված համարում են նոր վարկածներ կամ համարում են դա կեղծիք, բլեվ պաշտոնական լրատվությանը զուգահեռ այդպիսի կասկածներ հայտնվում են։ Հիմա Հայաստանում դուք վստահում եք այն թվերին, որոնք բարձրաձայնում են մեկ, երկրորդ մենք օրենքով ընդունեցինք, որ հնարավոր չի դիահերձել, այսինքն այդ մարդկանց
բժշկական զուտ առողջապահական գնահատականներից բացի ոչ ոք դա կասկածի ենթարկել չէլ կարող։ Իսկ խնդիր կա այդ կասկածի ենթարկել դա եւ արդյոք քննիչ հանձնաժողով կարող է երբևէ առաջարկել կորոնավիրուսի հետ կապված հայաստանյան խնդիրը դիտարկելու։ Շատ բարի, ես հակիրճ անդրադառնամ, նախ եւ առաջ այո, մամուլում, աշխարհում, եթե մենք այն հրատապ տեղեկատվությունը լսում ենք, ամենատարբեր վերսիաներ կան այսպես ասած, Ուհանի լաբորատորիաներից սկսած ծնված, մինչև այդ չղջիկների, կենդանների շուկայից, բնականաբար դեռևս որոշակի ժամանակ է պետք, որպեսզի մենք ամբողջ եղելությունը դուրս գա եւ դա չեմ էլ կասկածում, որ անպայման լինելու է, անձամբ իմ կարծիքը եթե ուզում եք իմանաք, ես էլ մասամբ կարող եմ կասկածեմ, որ սա կարող է ունենա արդյունաբերական բնույթ, բայց սա անձնական կարծիքն է, դա չի նշանակում, որ մենք պետք է դա ընդունենք հալածյուղի նման, ասինքն այդպիսի կարծիքներ, որտեղ սա կապում են եւ բիզնեսների հետ, եւ դրա հետևանքներից օգտվելու խնդիրների հետ։ Մի բան ակնհայտ է, որ կորոնավիրուսի այս ամբողջ սինդրոմի հաղթահարումից հետո, որը կարող է լինել միայն պատվաստանյութի ուրեմն ձևավորման հետ, եթե պատվաստանյութ չլինի, ինքը կարող է մուտացվի, չգիտեմ, թուլանա, ուժեղանա, բայց մի բան պարզ է, որ նոր աշխարհ է լինելու եւ այդ նոր աշխարհում հասկանալի է, որ խաղի կանոնները կարող են փոխվեն, սա մեկ։ Ինչ վերաբերում է հակիրճ անդրադառնամ ազգային ժողովում քննարկվել է այդ դիահերձման խնդրին, այո, պատգամավորները դրա մասին կարծիքներ հայտնել են, եթե մենք գտնվում ենք արտակարգ դրության պայմաններում, արտակարգ դրության ուրեմն տրամաբանությունից ելնելով պետք է հասկանանք, որ առաջինը անվտանգության կանոններն են։ Ինչքան էլ մենք փորձենք գնանք, մտածենք, թե ինչա ոնց է, այնուամենայնիվ կա ուրեմն անվտանգության խնդիր։ Ես միշտ ասել եմ, մեկ մարդու թեկուզ նույն ընտանիքի անդամի կյանքն էլ ուրեմն չարժե, որ մենք հարվածի տակ դնենք, եթե չկան անվտանգության կանոններ։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի հետ կապված այդ ուրեմն արտահոսքի հետ կապված, այդ հարցը պետք է ուղղեք համապատասխան մարմիններին, նախ հանրային հեռուստաընկերությանը եւ իր մամուլի ծառայությանը, թե ոնց է պատահել, որ այն հետ հաշվարկը, որ պետք է լիներ, ասենք, չգիտեմ, կառավարության շենքի կամ իր լուսանկարի ուրեմն ռեժիմով նոր 20 մի քանի վայրկյան առաջ բացվեր, ոնց է ստացվել, որ հատուկ այդ 20 րոպեն կամ 15 րոպեն, չգիտեմ, ինքը իրանք է, սա հարցը մեզ չի, պետք է ուղղենք, հասկանանք, որ մարմինը ինչ այնպես չի արել, բայց ոչ էլ ես կարծում եմ, որ դրանից պետք է մեծ ինչ-որ մի բան սարքենք, էլի, այսքանը։ Եվ ես կավելացնեմ պարոն Մերկումյանի, տեղի է ունեցել իսկապես անընդունելի բան։ Հիմա դա եղել է դիտավորություն, թե դա եղել է ոչ պրոֆեսիոնալիզմի եւ դիլետանտիզմի արդյունք, երբ որ սիգնալը կրակել են հեռուստաընկերություններին, այդպես տելևիզիոնչիկի տերմինոլոգիայով ասած, կրակել են հեռուստաընկերություններին ավելի շուտ եւ դա նորից եմ կրկնում, չի փոխում տեղի ունեցածի գնահատականը։ Ինձ համար դա բացարձակապես անընդունելի է, որովհետև տալ, ասենք, եթերից առաջ նախապատրաստական փուլը եթերի առաջին դեպքի, երկու դեպքում էլ անընդունելու է, եւ եթե դա դիտավորություն է եղել, եւ եթե դա եղել է սաբոտաժ, եւ եթե դա եղել է ոչ պրոֆեսիոնալիզմի արդյունք։ Ես երկու վարկածներից որևէ մեկը չեմ կարող բացառել, բայց ես մի բան կարող եմ ասել, ինչի արդյունքում էլ դա եղած լինի, պիտի անպայմանորեն կրեն պատասխանատվություն, այդ թվում նաև վարչապետի մամուլի ծառայությունը, որովհետև նրանք պետք է ամենայն մանրամասնության հսկերի ամբողջ գործընթացը։ Եվ սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ պետական կառավարման համակարգում, որի մասին ես միշտ ասել եմ, այո, կա կառավարման որակի խնդիր։ Շատ տեղերում վիճինից հասել է, այն ոնց ասենք, ասել եք նորից վերահաստատում։ Որպես հարցի շարունակություն։ Վարչապետը երեք անդրադառնալով տեղի ունեցածին նշեց, որ պետական համակարգում նրանք, ովքեր չարաշահել են Թավիշը, պետք է դուրս շպրտվեն պետական համակարգից։ Ինչ է կարծում, շատ են այնպիսի մարդիկ, որոնք պետական համակարգում, որոնք Թավիշը չարաշահել են եւ պետք է դուրս գան պետական համակարգից։ Գիտեք, ես անգետացած չգիտեմ ինչ է նշանակում Թավիշը չարաշահել, ինձ համար դա ինչ-որ անհասկանալի ձևակերպում է, ես չգիտեմ Թավշյա պաշտոնյաներ են, թե ոչ Թավշյա, իմ կարծիքով պիտի երակետը չլինի այն, դուք Թավշյա պաշտոնյա եք, թե ոչ Թավշյա, երակետը պիտի լինի այն, դուք պրոֆեսիոնալ եք, թե ոչ պրոֆեսիոնալ, որովհետև Թավշյա այնքան ոչ պրոֆեսիոնալներ կան, ինչի նաև արդյունքը մենք տեսնում ենք պարբերաբար, արդյունքը տեսանք նաև այդ, այսպես, արտահոսքը, դիտումնավոր եւ կամ ոչ պրոֆեսիոնալիզմի արդյունքում ինձ համար ելակետը դա դինի, ինձ համար կարևոր չէ։ Պաշտոնյան, Թավշյա հեղափոխության արդյունքում է զբաղեցրելի պաշտոնը, թե ոչ, ինձ համար կա մեկ սկզբունք մարդը պրոֆեսիոնալ է, թե ոչ։
բաններ կան, ես չէ որ պիտի ձեզ ասեմ։ Եվ հավելելով իմ գործընկերոջ ասացին, պետք է հետևյալն ասել, նույն ինքը վարչապետը ամիսներ առաջ, 4-5 ամիս առաջ, կառավարության նիստում ասեց, որ տարբեր նախարարություններից գալիս են տարբեր ռազմավարություններ, փաստաթղթեր, այո, դպրոցական մակարդակի։ Այսինքն սա ինքը արդեն արձանագրել է եւ շատ օրենքների նախագծերի նկատմամբ եզրակացություններ գալիս են ոչ հեռու այդ մակարդակից, որը մենք միշտ ականատես ենք լինում։ Արմին Արմենակյան, Երևան